Ժողովուրդ, քեզ չեմ ասել, որ դա չի։ Ո՞վ անդիմությունը։ Այս ոչ ռետորական հարցով էլ սկսվեց ազգային անվտանգության ծառայության տնօրենի եւ հատուկ քնչական ծառայության պետի հերախոսազրույցի սկանդալային գաղտնալսման հարցը քննելու նպատակով ստեղծված ազգային ժողովի քննիչ հանձնաժողովի նիստը, քանի որ հանձնաժողովի նախագահի տեղակալն ըստ կանոնակարգի պետք է անդիմությունից լինի։ Հայաստանում ստեղծված է, այսպես ասած, անսահմանադրական վիճակ, քանի որ դասական իմաստով անդիմություն գոյություն չունի։ Ինձ թվում է, որ պարզապես տրամաբանական կլինի, որ նախագահի տեղակալը համենայն դեպս չլինի հանրապետական կուսակցություն։ Տվյալ դեպքում անդիմությունը հանրապետական կուսակցություն է, այլ հարց է, որ նոնսենս է, որ լինելով անդիմություն հանրապետական կուսակցությունը զբաղեցնի ազգային ժողովի նախագահի եւ երկու տեղակալի պաշտոնները, սա արդեն երկրորդ հարցն է։ Քննիչ հանձնաժողովի ծառուկյան խմբակցության անդամները առաջարկեցին, որ հանձնաժողովի հանրապետական նախագահ Գևորգ Կոստանյանի տեղակալը լինի կամ ելք կամ հոիդա խմբակցությունից։ Ի վերջո որոշվեց այդ պաշտոնում առաջադրել ելք խմբակցության պատգամավոր Ալեն Սիմոնյանին, որն այս պահին գործուղման մեջ է։ Ծառուկյան խմբակցության պատգամավոր Սերգեյ Բագրատյանն առաջարկեց, որ քննիչ հանձնաժողովը զբաղվի ոչ միայն Վանեցյանի եւ Խաչատրյանի գաղտնալսման հարցով, այլև նախկին աղմկահարույց արտահոսքերով։ Լևոն Զուրաբյանի եւ Վարդան Հոսկանյանի խոսակցությունների գաղտնալսումը հստակ փաստ է եւ կարծում եմ, որ եթե ժամանակին դա ամբողջովին քննություն իրականացված դեր եւ բարձվեին իրական մեղավորները եւ պատժվեին, դա կլիներ նախադեպ նման դեպքեր չկրկնվելու համար։ Հանձնաժողովը պատգամավորի առաջարկն ընդունեց աշխատակարգի վերաբերյալ քննարկում ունենալուց հետո։ Հանձնաժողովի նախագահն ասաց, որ ԱԱՑ տնօրենի եւ ՀԿՑ պետի հերախոսազրույցի սկանդալային գաղտնալսման հարցը քննելու նպատակով ստեղծված ազգային ժողովի քննիչ հանձնաժողովի հետագա առանձին նիստեր անցնելու են դռնփակ, հաշվի առնելով, որ այդ նիստերին հնարավոր է քննարկվեն պետական կամ ծառայողական գաղտնիք պարունակող հարցեր։ Հանձնաժողովեն հրավիրվելու ինչպես պաշտոնյաները, այնպես էլ անձինք, որոնց ինքնությունը նույնիսկ ԶԼՄ-ների համար անհայտ է լինելու։ Գործող կարգի համաձայն պաշտոնատար անձինք, որոնց մենք կորոշենք, պարտավոր են ներկայանալ հանձնաժողովի նիստերին, իսկ քաղաքացիները իրավունք ունեն։ Հիմա, քանի որ շատերս չգիտենք այս կյանքում մեր գլխի գալիքը, հիմա եթե ես հանձնաժողովի գործունեության ընթացքում մարդը տվյալ պաշտոնից ազատվեց, մի դեպքում ինքը պարտավոր էր գալ, բայց դրանից հետո իր իրավունքն է դառնում, այս հարցերին ո՞նց են արձագանքել։ Օրենսդրական նախաձեռնության կարգով միանգամից ներկայացնի փոխադրում։ Եթե դեմ չեք գործընկերները, եթե դեմ չեն, մենք ազգային ժողովի կանոնակարգ օրենքում ունենք համապատասխան նախագծեր, մենք կարող ենք շատ արագ այդ փոփոխությունն անել։ Այս քննիչ հանձնաժողովը հարցումներ է ուղարկելու պետական եւ ոչ պետական մարմիններին, տեղեկություն ստանալու թե հերախոսային խոսակցություններ լսելու ունակություն ունեցող ինչ ցարքավորումներ են ներմուծվել Հայաստան անկախությունից ի վեր, բացի այդ թե ինչ տեղեկություններ կան, որ որևէ անձապորինի են ներմուծել կամ օգտագործում նման սարքավորումներ։ Հաջորդ նիստը հաջորդ շաբաթ է։ Ըստ Գևորգ Կոստանյանի, ինչ որ մի փուլում հանձնաժողովի նիստին հրավիրվելու են նաև այն անձինք, ում անունը տրվում է հայտնի գաղտնալսման մեջ։ Ցանկացած սուբյեկտ կապ չունի, ով ինչ մասն է խոսքը։ Ահարոն Հայրապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։